Հիշում եք ինչ տեսքով էր այս իշխանության ներկայացուցիչները, արդարադատության նախարարը ասում, որ ոչ միայն Հայաստանում քաղաքական բանտարկյալներ չկան, այլ նաև Հայաստանում կոռուպցիա չկա։ Շնորհավորում եմ ձեզ, Transparency International-ի ուրեմն ցուցակում Հայաստանը կոռուպցիայի ցուցիչով մեկ նիշ իջել է ներքև, 47-ից իջել է 46 տեղում։ Եւ մի բան էլ ասեմ, Transparency International-ի մեթոդաբանությամբ բոլոր այն երկրները, որտեղ կոռուպցիայի ցուցիչը 50-ից ցածր է, նրանք համարում են, որ այդ երկրներում կա համակարգային սիստեմավորված կոռուպցիա, եւ կոռուպցիայի ցուցիչով, էդ էլ ասեմ, մենք ավելի վատ դիրքերում ենք, քան օրինակ Ֆիջին, Բահրեյնը, Բոցվանյան, Կոս Կապովեդեսը, Բարբադոսը եւ Ռուանդան։ Այո, հավատացնում եմ ձեզ։ Այո, հա, ես էլ դժվար կարդացի անունները, այդ երկրները կոռուպցիայի ցուցիչով շատ ավելի բարձր են, քան իր դիրքերը ըստ Transparency International-ի կոռուպցիայի ցուցիչով նվազեցրած Հայաստանում։